նույն առաջվա ձևով չի իր երթուղին իրականացնելու։ Արդյոք սա քասարցիներին եւ պրոշանցիներին վրդովմունքը նորից չի առաջացնելու։ Ներկա պահին դեռ ոչ, քանզի իրանք պահանջել էին, որ այդ միասնական ծրագիրը, որ կա համայնքների հետ կապված, տրանսպորտը բացառապես պետքա չհասներ դեպի հին պաշտպանության նախարարության մոտ, տրանսպորտը պետքա հասներ Կարմիր խաչ հիվանդանոցի մոտից եւ շրջադարձաներ։ Ներկա պահին կառավարությունը ժամանակավորապես բավարարել է 25 համարի երթուղին, որ հասնի մինչև հին պաշտպանության նախարարության շենքը, համատեղ երկրորդ տրանսպորտն է մտնում մուլտի գրուպի երկրորդ գիծն է սպասարկում, բնականաբար այո, ժողովուրդը մասամբ են օգտվելու էլի 25 համարից, բայց էլի ինչ-որ հույս է, ժողովուրդը Վարդանյան, 25 համարով գալու են իջնեն պաշտպանության նախարարության հետ հատված, երկրորդ երթուղի նստեն, նոր հասնեն իրանց այնտեղից ոտքով պետք է գնա, մոտ մի կիլոմետր ու կեսա, ես հետ եմ ասում, ներկա պահին մասամբ բավարարվել է իրանց խնդիրը, բայց այս խնդիրը սեն չի մնալու, օրինակ, Քասախ համայնքի 59 համար երթուղին բացարձակապես հանվել է, չի սպասարկվել, Պրոշանի ժողովուրդը, որ ընդդիմացան, 25-ը դեռ մնալու է այդ կարգավիճակով։ Այս իշխանությունները վախենում են ընդդիմացողներից եւ այն մարդկանց խնդրին են լուծում տալիս, ովքեր ընդդիմանում են, հա։ Ժողովուրդ, այս իշխանությունը վախենում է ինքը իրանից։ Այս իշխանության գնալու ժամանակն է, պրոստը պետք է ժողովրդական մեծ ալի։ Միանշանակ, եթե մենք նայենք ամենտեղ սարքել են սոցիալական խնդիրներ, բավականին սոցիալական խնդիրներ կա տարբեր բնագավառներում, մենակ տրանսպորտի հարցը չի։ Բոլոր այս հանկացումները, գույքահարկը, չգիտեմ, աղբավճարները եւ այլն, կառավարությունը ժողովրդի միջոցով լուծում է իր պարտքերի գոյացման մարումը։ Ժողովուրդը դեռ չի հասկանում։ Ժողովուրդը դեռ քնած է եւ ուշադրություն չի դարձնում։ Ես բազմիցս ասել եմ այս վերջի իր հարցազրույցը։ Կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ճակերտավոր վարչապետը հայտարարեց. ինչ պարտադիր է դու լինես պրոֆեսիոնալ վարորդ, որ քշես մեքենա։ Սա ժողովուրդը խառնված ասում է, հեսա վարորդներին են կպնելու։ Ոչ, վարորդներին չեն կպնելու։ Մարդը բացահայտ ասեց, որ նա ունի խնդիր, նա նստել է A կետից, պետությունը տանում է B կետի։ Ճանապարհին ով կզովի, ով կվիրավորվի, ում հետ ինչ կլինի, դա իրան չի հետաքրքրում։ Պարոն Վարդանյան, քասախցիները ուր էին։ Քասախցիները, ասեմ, մասամբ իրանք համաձայն են կառավարության հետ, քանզի Նիկոլ Փաշինյանի Ղազարը հայտնի ինքը Քասախի բնակիչ է եւ կարեցել են այդ հարցը երևի ներքին կարգով լուծել։ Քասախից կային մարդիկ, որ միացել էին Պրոշան համայնքին, բայց քիչ էին։ Մի քանի երիտասարդ նախարարի հետ մոտավորապես քանի քասախցի էր հանդիպմանը։ 6 քասախցի էր, բայց երիտասարդներ էին, որոնք այսօր չկային, այո, լազորել էին մեր կուսակցության անդամին, որ այդ հարցը Քասախի անունից էլ բարձրացվել է եւ մերժվել է։ Հարգելիներս, մենք պետք է հասկանանք, այս կառավարությունը ի վիճակի չի ոչ մի հարց լուծելու։ Այս կառավարությունը լուծում է մենակ իրաց տերերից ստացած խնդիրները, որը որ կատարում է հայ ժողովրդի հետ։ Արցախցիքին սոցիալական խնդիրներով ընտեղ են հանել։ Հայ ժողովուրդ, ես եմ ասում հայ եւ Արցախ, էլի, որովհետեւ իրանց մոտ այդ տարանջատումը դրած է, բայց մենք մի ժողովուրդ ենք։ Արցախցիքի խնդիրները ընտեղ չեն լուծում։ Երկրորդը մեր հասարակության խնդիրները, խնդիրները ընտեղ ոչ մեկ չի լուծում։ Լուծում են մենակ որը որ իրանց պետք է։ Իրանց պետք է հարկահավաքություն անեն, հարստահարեն հայ քաղաքացուն։ Անում են, ստորացնեն հայ քաղաքացուն, անում են։ Իրանց մոտ դա ստացվում է։ Քասախցիները մեծ ալիք կբարձրացնեն այսօր մերժվելուց հետո։ Ինչի թվում որ քասախցիները, այո, 59 համար երթուղին մտնում է Քասախ գյուղ, ինչի թվում որ իրանք մեծ աղմուկ կբարձրացնեն կամ կընդդիմանան, որովհետև իրանք համակերպել էին այդ։ Այսինքն 200 դրամով են երթևեկելու, մինչև ֆիզիկային 200 դրամով, այո, նայեք ոնց ալնում, մենք կուսակցությունում հաշվարկ ենք արել, քանզի մեր ակտիվը որ դիմեց մեզ, որ սենց խնդրի առաջ ենք բախվում, ամենակիչը մի անձի համար օրեկան տրանսպորտից երթևեկելու համար 600 դրամ բեռ են ավելացնում։
Նայեք 200 մինչև ֆիզիկայի, չէ, եսի մենք հաշվել ենք սենց, էլի, հիմա ես ասեմ ոնց ենք հաշվել։ 200 դրամ մինչև ֆիզիկայի ինստիտուտ, Խաչմերուկ, ֆիզիկայի ինստիտուտում 150 դրամ մինչև բարեկամության մետրո, բարեկամության մետրոյից մետրոյով էլի 150 դրամ, եթե մետրոյի կողերնա ինչ-որ գործողություն կատարել։ Այո, մենք մենակ ետ ենք հաշվել, այո, 600 դրամ, պատկերացրեք 1200 դրամ, այսինքն օրական Քասախցին պիտի կհասնի Երևան, վերադառնա տուն, ոչ թե 600 դրամ։ ֆինանսապես ի վիճակի են։ Ոչ, նրանք դեռ տակ են, չեն հասկանում ինչա կատարվում, ուսից հարմար։ Պարզաբանեցին այս միակողմանի լուծումը, որը պաշտպանեցին պրոշանցիներին, ներժեցին քասախցիներին, ինչպես պարզաբանեցին։ Պրոշյան համայնքը ընդդիմացավ, Պրոշյան համայնքը Քասախցիներից էլ կային 10 հոգի։ 10 հոգի մարդա դուրս եկեն, մենք առաջի օրվանից քասախցիկի կողը կանգնած, քասախցիկի հետ այս խնդիրը լուծում էինք, կներեք քասախցիկի պրոշանցիկի հետ կանգնած այս հարցը լուծում էինք։ Քասախցի, հա, համաձայնա կառավարության որոշումը։ Դե ինձ թվում է համաձայնա, որովհետև իրանք ոչ ձեն հանեցին, ոչ ըմբոստացան, ոչ իրանց հարցը առաջ քաշեցին, մի քանի երիտասարդեր, որոնց ձենը լսելի չեղավ։ Հնարավոր է վաղը պրոշանցիների օրինակին հետևի քասախցին։ Հնարավոր է ավելի շուտ ճիշտ է, որ անեն, բայց չեմ հավատում, որ կանեն։ Նավես պարնացած լինեն։ Իրենց ուժերով։ Չեմ Որովհետև ինֆորմացիա կար, որ հնարավոր է, որովհետև նման ինֆորմացիաներ կային, Նայեք, հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ, այս պետությունը ամեն ինչ անում է իր կոշտ ուժերը ներ առելու ժողովրդի ըմբոստությունը հանդարտեցնելու համար։ Ոստիկանական ուժեր, չգիտեմ, այնտեղ տարբեր ծառայություններ, իրենց քարոզիչները, բոլորը աշխատում են ժողովրդին հանդարտացնելու եւ կառավարության ծրագրերը իրականացնելու համար։ Հիմա այս խնդիրը մենակ Պրոշյանի խնդիրը չէ, ժողովուրդ, այս խնդիրը Զովունու խնդիրն է, որը կապած է Երևանին էլի սպասարկվում է 200 դրամով մինչև ֆիզիկա ինստիտուտ, այս խնդիրը Պրոշյանինն է, այս խնդիրը Քասախինն է, այս խնդիրը այս կողմից Արգավանդ, Մերձավան, այդ համայնքներին է, որը որ Երևանին կապած է եւ ավել գումարով սպասարկվում է երթուղին։ Այդ ժողովուրդը միասնական պետք է դուրս գան, միասնական պահանջեն։ Այո, հերու մարզերի համար ոչ մեկ բան չի ասում, բայց այն շրջանը, այն թաղը, այն համայնքը, որը որ կապած է Երևանին, կարելի է վերանայել եւ երևանցիների եւ համայնքի ժողովրդին, որոնք որ աշխատանք չունեն, բացարձակապես եսիմ այգի ունեն, մշակում են կամ դա վերցրել են ձեռներից գործարաններ են սարքել։ Այդ մարդը աշխատելու, ապրելու ապրուց չունի, հնար չունի։ Մի հատ էլ ֆինանսական բեռ ավելացնել մարդու վրա, դա դառնում է կներեք ցեղասպանություն։